Հերթական չեմպիոնական տիտղոսները ոչ օլիմպիական մարզաձևերից մեդալների հարուստավարով հայրենիք են վերադարձել ավանդական կարատեի, ուշու կունգ-ֆուի, քիքբոքսինգի եւ չանգ հուն թեքվանդոյի Հայաստանի ֆեդերացիաների մարզիկները։ Նրանք Եվրոպայի ու աշխարհի գավաթի խաղարկություններում նվաճել են 4 տասնյակի հասնող մեդալ, որից 21-ը ամենաբարձր հարգի։ Հարգելի մարզիկներ, մարզիչներ, ֆեդերացիայի նախագահներ, Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ պարոն Ծառուկյանը նույնպես շնորհավորում է բոլորիդ, ովքեր մասնակցել են աշխարհի Եվրոպայի առաջնությունների, միջազգային առաջնություններին եւ ձեռք են բերել ոսկե, արծաթ եւ բրոնզե մեդալներ։ Փայլուն հաջողությունների համար նաև համահիմնադիր Հովհաննես Ծառուկյանն է շնորհավորում, բայց նաև ուզում եմ պարոն Ծառուկյանի խոսքը փոխանցեմ, որ ուժեղ պետություն ունենալու համար պետք է ունենանք ֆիզիկապես եւ հոգեպես առողջ սերունդ, որն էլ պետք է հասնենք սպորտի միջոցով։ Մեզ հաջողվեց ստանալ մի արդյունք, որը նախադեպը չի ունեցել։ Մեր ամբողջ թիմը ստացավ աշխարհի առաջնության մասնակցելու թույլտվություն։ Եվ ես շատ եմ կարևորում նաև այն հանգամանքը, որ մեր ամբողջ թիմը մոտիվացված էր, որ իրանց մասնակցությունը դա 3 կարևորագույն խնդիր ա լուծում։ Առաջինը, իրանք մենապայքարում են, մրցում են հանուն հայրենիքի, հանուն Հայաստանի ուշու գունգ-ֆու ազգային ֆեդերացիայի եւ հանուն ոչ օլիմպիական մարզաձևերի միությանը։ Մեր թիմը ընդհանուր թիմով 3-րդ տեղ է գրավեց, պետություններ կային, որ եկել են 150-200 մարզիկներով, իսկ մի փոքր թիմը, որ 36 հոգուց էր կազմված, ընդհանուր հաշվարկով գրավեց 3-րդ տեղը։ Հայաստանը ուժեղ է եւ ուժեղ լինելու է, որ մի փոքր պետություն, բայց մեծ հզոր պետությունների մեջ մեր հիմնը որ հնչում է, դա բոլորիս ուրախությունն է։ Հաղթանակով հայրենիք վերադարձած մեր մարզիկներն ու բոլոր մրցանակակիրները հատուկ վերաբերմունքի են արժանանում ոչ օլիմպիական մարզաձևերի միության կողմից։ Եվրոպայի առաջնություններին մինչ այժմ նվաճել է արծաթե եւ բրոնզե մեդալներ, սակայն այս 36-րդ առաջնության ժամանակ կարողացա բարձր ցուցանիշ ցուցաբերել եւ դարձա Եվրոպայի չեմպիոն։ Մրցաշարը բավականին բարդ էր, կային գերեզոր պետություններ, որոնց մարզիկները բավականին փորձառու էին, սակայն մեր բարձր պատրաստվածության արդյունքում ունեցանք բարձր ցուցանիշներ։ Այս տարի գրաֆիկը շատ քիչ էր, պարբերաբար մեկնեցինք երկրից դուրս մրցումների։ Վերջինը սեպտեմբերին կայացավ Եվրոպայի առաջնություններ Իտալիայում Ջեսոլո քաղաքում։ Ֆինալիստ եմ եղել, երկրորդ հորիզոնական եմ զբաղեցրել։ Ամեն մրցումից հետո այդ ժամանակ է երևում, ինչի վրա կա աշխատելու տեղ։ Կարևորն է, որ հիմա գիտենք ամեն ինչ ու պարապում ենք գնանք աշխարհի չեմպիոնության համար։ Տարին դեռ չի ավարտվել, բայց ոչ օլիմպիական մարզաձևերում արդեն 300-ից ավելի մեդալ ենք նվաճել տարբեր հեղինակավոր մրցաշարերում։ Բոլոր հաղթողներին ու մրցանակակիրներին տարեվերջին սպասվում են արժեքավոր պարգևներ։ Արամ Մանուկյան, Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։